Պարոն Սարոյան, երեկ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ դեմ չի ընտրվել վարչապետ, ասաց, որ տևական քննարկումներ են ընթացել կուսակցության ներսում։ Ինչ քննարկումներ են եղել, ի վերջո Սերժ Սարգսյանը այսպեսով կարծես թե հաստատեց, հա, որ լինելու է վարչապետը։ Ես չեմ մասնակցել այդ քննարկումին, բայց ասենք Աստված մերձինը լսեց, ի՞նչ եք ուզում։ Ել չեք ելի գադալքանելու այդ ինձ, սա մարդը պարզ ասաց։ Պարոն Սարոյան, բայց Նիկոլ Փաշինյան բադրանից լավ բան կա էլ։ Բայց ինչի նա ուչ էր կրտում, եթե այդքան մտավոր էր։ Եվակ գործերը խառնել։ Ինչ էր ասում։ Զբաղված էր շատ։ Պարոն Սարոյան, բայց Նիկոլ Փաշինյանը պայքար է սկսելու նրա վարչապետության դեմ։ Հնարավոր է ժողովրդին դուրս բերի փողոց և փորձի խանգարել։ Ժողովուրդ պարապչի, ինչ փողոց, ինչ բան։ Բարի, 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 բ